Team առաջատար տեխնոլոգիայով համալրված LG լվացքի մեքենաները ինտենսիվ գոլորշու շնորհիվ ապահովում են սպիտակեղենի գերխնայող լվացքն ու վնասազերծում վիրուսային եւ ալերգիկ մանրէներից։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Удовольствие для искушенных конфеты Кабаре де шоколад. Ваша маленькая сладкая тайна. Բարև ձեզ բարեկամներ։ Իհարկե, ինչպես միշտ ամեն կիրակի մենք մեծ հաճույքով ողջունում ենք մեր բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր սովորաբար այսօր սպասում են իրենց համար շատ վաղուց հոգեարազատ դարձած մի անձնավորության, ինչպեսին աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանն է, ով այսօր նորից մեր տաղավարում է։ Բարև ձեզ Տիգին Լուսիա։ Օրը թող բարի լինի։ Ես շատ ուրախ եմ, որ դուք բարեխղճորեն ամեն կիրակի մեզ հյուրընկալվում եք։ Կարոտում եք շատ։ Ես այդքան չէ, որքան հեռուստադիտողները, որտեղ ես sense կարոտում եմ, կարող եմ զանգահարել, խոսալ, կարոտալ։ Կոլեկտիվը շատ լավն է ձեր։ Տիգին Լուսիա, գիտեք, մենք իհարկե միշտ պիտի խոսենք շատ քաղցր հիշողությունների դարձած ժամանակների մասին, հին պատմությունների, մեր նախնիների մասին, եւ այդ հիշարժան պատմություններով է, որ սովորաբար մարդը կարողանում է ձևավորվել, ներկայանալ որպես հասարակության լիարժեք անդամ։ Ինչն է մարդուն դրդում, որ նա միշտ դեպի իր նախնիներն ու արմատներին է ձգտում։ Այդ հարցը երբևիցե ձեզ տվել եք։ Յա, շատ են ասում, ինձ ուղղակի աստրոլոգիայով հարց են տալիս, ինչ եմ եղել նախորդ կյանքում, որ այդքան մի քիչ լուրջ չի։ Մի քիչ լուրջ չէ, թնդիկներն են շատը այդ կողմին, որ խոզ ա եղել, այս կյանքն էլ պետք է վագարել են, ընդունենք, որտեղ այդպես բաներ են ասում։ Կարմիչեսկի աստրոլոգիանաբան, էս չի, էս նախնիների հարցը, եթե հարցը գնում է Հայկի Բելի, դա ուրիշ մի բան է մեր պատմության Հայաստանի, բայց ինչը որ պապերի տատերին է գալի, դա մեկ ուրիշ բան է, ու ինչքանով իմանաս, որ քո պապերը տատերը իրոք ճիշտ են ապրել, եթե դու պետք է նախնիներ գնաս։ Նախնիներ ասելու ես էլ ադատներ եմ հասկանում, սովորույթներ եմ հասկանում։ Սովորույթները, ադատները պահպանողական լինելը, հիմա այս հիվանդություններից, վիրուսից հետո ամբողջ աշխարհը փոխվելու է։ Եվ այդ պահպանողական լինելը ինքը վերջանում արդեն, բոլորովին նոր ժամանակաշրջան, ես կասեի դարաշրջան է սկսում։ Հինը լրիվ ջնջվում, առաջվա մտածելակերպը վերանում է։ Եթե նախնիներն արել են դրական բաներ, որի հիման վրա դու արդյունքներ ես տեսել հարգանքի գնահատականի, արվեստի, մշակի թեկուս, արհեստավոր, կարող ես շարունակել, որտեղ դա հացն է մարդու հանապազորը, եթե դու կոշկակար ես, գինի կործես կամ ասենք դարբին ես, բայց մտածելակերպ անցյալի պետք է ջնջվի, դեպ անցյալ արդեն հին է, դա փոշի է, այս վիրուսը քթի անցքի բացումը, դա նորովի տեսնելն է, որտեղ ինքը այս 2 տարի, 20 և 21 թվականները համարվում է նորարարությունների տարի, հնի ջնջում նորից ստեղծում, բայց չկա արագ տեմպ, դանդաղորեն է տալի, որովհետև ժողովուրդը խոճապի մեջ է աշխարհում խոճապի մեջ է, դռները փակ, բիզնեսը փակ, ամեն ինչ փակ, բայց է իմաստունի, լույսի իմաստունի, լույսի, կարևոր է այս 2 տարի մենք ոնց կանցկացնենք, հիմա մայիսի 10-ից հետո բավականին փոփոխություններ կսկսվի։ Գիտեք, ինչպես միշտ այսօր էլ շատ այսպես բազմազան են հարցերը, այսպես կարելի ասել խայտաբղետ եւ մի հարցը կարծես մեկ այլ ոլորտին է վերաբերում, մեկ հարցը մյուսի, մեկը միշտ կապ չունեցող, բայց ես այդ հարցերը պիտի ցես տամ, քանի որ մեր հեռուստադիտողներն են խնդրել։ Տեսեք, հարցնում են, ինչպես բուժել բամբասողներին, արդյոք դա հիվանդություն է։ Չի, ինչ հիվանդություն, ուղեղի չափն է, բաժակներն ուր են։ Հիվանդություն չի, բան ասել։ Բան ասել, սկզբից բանա չէ դուրս եկել, եւ ասում են բանը տան բանին, որ բան դառնա, դա խոսքն է, չարախոսելն է բադ։
Մարդը չի կարա չբամբասի, թող բամբասի թեթևանա, բայց չչարախոսի դուրս է գալիս մեջից։ Այն կուտակած բաները, լինի լավ թե վատ, ինքը պետք է դուրս գա, պետք է ասես։ Եվ շատ սխալ է, որ ասում են, ես ոչինչ չեմ ասում, գցում եմ ներսս։ Դա ավելի վատ է։ Եվ իրենը վատ, եւ դիմացինի համար, որովհետեւ ինքը չունի մեկը, որին ինքը բացվի արտահայտվի, ինստեք ուստի այդ մարդը, որ սխալ եղել, ասի, ու դրանով վերջանա, բայց ոչ թե մեջը գցի, իբր մակարդակի հարց, իսպր դաստիարակության հարց, դա շատ սխալ է։ Պետք է ասվի, որովհետեւ ես միշտ ասել եմ, կործանումը չզրուցելն է, մեր հայ ազգի հատկապես, մեր հայերը չենք սիրում զրուցել իրար հետ։ Պարզաբան ենք, եթե մեկը մեկից վիրավորվել է, ինչ-որ հարցում պետք է կանչի, հարցն ինչ ես նեղացել, ինչ եմ ես արել, ասա։ Այո, որ մեկից համար։ Անկեղծորեն պետք է ասի, որտեղ ես քո արարքի հիման վրա, պետք է պարտադիր ասվի, եթե դիմացինը չի ընդունում, դա արդեն իր խնդիրն է։ Իսկ ինքը կասի ու կթեթևանա։ Բամբասանքը հենց հիմնականից էդ է գալի, ես ուզում ասեմ չարախոսել, ոչ թե բամբասանք, որ չի կարելի մեջը կուտակել ու իրան կարծիքներ ասել, ասա, բայց որ դու նրան ասեցիր, իսկ ինչի դիմացինին չես ասում, վախենում ես, որ քո ասածը ճիշտ չի ընդունի, ուրեմն դու ճիշտ չես։ Այո, Օվսաննա Հարությունյանն է մեզ գրում, ինչ գիտակցության մարդ պետք է հասնի, որ կարողանա ճիշտ եւ կառավարելի մնա հարազատի կորուստի դեպքում։ Այստեղ գիտակցությունը չի, այստեղ մեխանիզմ կա, որ բոլոր մարդիկ աշխարհում ֆիզիկապես են կապնված իրար։ Այն պարանը կապը, որ մեկ-մեկու կա, այդ պարանը, որ կտրում, ամարտը շատ ծանր է տանում։ Ուղղակի ես ուզում եմ մի քիչ պրիմիտիվ սահմանափակ ասեմ, շատ ծանր է բոլորի համար հարազատի կորուստը։ Հարիվանն էլ շունը կատ ու սատկումը էլի ծանր է ստանում, որտեղ մենք բոլորս իրար ֆիզիկապես են կապնված։ Պարզապես մտածի, որ եթե ես էլ գնամ քարավանին միանամ, կհանդիպեմ իրեն, այնտեղ ու ավելի ուրախ խաղաղ կապրենք, սենց ասենք, կապրենք։ Եվ ամենաճիշտ այս հիմա հոգու խաղաղության հանգստության համար դա աղոթքն է բոլոր ննջեցյալների համար, որպեսզի հոգին խաղաղ տեղ լինի։ Դա ամենամեծը փոփանքն է, աղոթել ննջեցյալի հոգու համար։ Այ տեսեք, Նազելի Ղուբացյանն է մեզ գրում։ Սաղմոսը կարելի է կարդալ անձնական երջանկության համար։ Յուրաքանչյուր աղոթք քեզ հանգստացնում է ու ցանկությունը լինում է, բայց որ կոնկրետ այս աղոթքը կարդա, որ դու երջանիկ լինես, հետո երջանկություն ասել իմ համար հարաբերական է։ Ինչ է հասկանում երջանիկ լինել։ Այնքան մարդ կա, որ ամեն ինչով ապահոված է, եւ ընտանիք, տուն, տեղ, երեխա, բայց ինքը երջանիկ չի։ Մարդ էլ կա ոչ մի բան չունի, դուրսակալ արևը տեսնում, այն ագրավին տեսնում, որ ծրտում է ինքը երջանիկ է։ Իրոք, կան տենց մարդիկ, թեթև են ապրում։ Տեսեք, Վարդուհի Պետրոսյանն էլ գրում է. հաջողված է այս տարին արդյոք հարսանիք անելու եւ ամուսնանալու համար։ Եթե վերցնենք զուտ մասնագիտական ասեմ, աստրոլոգիայով այդքան էլ ոչ։ Բայց ես միայն աստրոլոգիա չեմ ուսումնասիրում, ես սիրում եմ կյանքը ռեալ նայել, ինչը որ իրականում կա։ Հիմա եթե ինչ-որ կա, ասենք, հաջորդ տարի ամուսնությունների հաջողակ տարի է։ Եթե ամուսինները իրար հետ յոլա չեն գնում, եթե զիջել չկա, խոնարհություն չկա, որ տարին էլ ուզում ես ամուսնացի։ Խոնարհություն է պետք։ Ես ասել եմ ամուսնությունը դա տնտեսություն է։ Զույգերը, որ իրար հանդիպում են, ընտանիք ստեղծելու ու սերը սկիզբն է, հետո վերանում է։ Ինչա գալիս բաժանություններ, վեճեր, ոչ հանդուրժողականություն, շատ հարցեր ընտանիքներում, հատկապես հիմա որ ահավոր գնում ամուսնալուծությունները, որովհետև միջև ամուսնություն, թե աղջիկ թե տղա, իդեալական են պատկերացնում, որ ես ամուսնանա, իմ սիրածը կեսը կողքս կա, իդեալական ընտանիք պետք է ստեղծեմ, քանի որ իդեալական ոչինչ չկա բացի արարիչից, այդ գաղափարով երևակայության մտնում են զույգերը բանի տակ, ես առկա եմ ասում, այսինքն ամուսնության, ընտանիքը, որպեսզի ընտանիք ստեղծեն։ Դա այդքան ճիշտ չի տա, ճիշտ չի տա, ուղղակի պետք է մտածենք, մենք ամուսնանում ենք ընտանիք ունենանք, երեխաներ ունենանք, որտեղ երեխատեղ արդեն ընտանիք է համարվում, զիջողություն է պետք, հարգանք է պետք, հանդուրժողականություն է պետք։ Եվ այն իդեալիզմը չի լինելու։ Ու սկսում են մեղադրել, որ
Միգուցե սխալ ընտրություն եմ արել, միգուցե դու լավը չես, իրար մեջ գտնում են ինչ ուզում են ինչ որ մի բան թերի գտնել, դա էլ է սխալ համարվում։ Լինում է նաև սեռական հարաբերություն, սեքսուալ առումով իրանք համապատասխանում են, գիտեն թե դա սեր է, մենք իրար համապատասխանում ենք։ Այդպես էլ չի, եթե այդպես լինի դավաճանություններ չլինեն։ Փաստորեն դավաճանությունները Դավաճանությունները լինում են, որտեղ նախ ես միշտ ասել եմ, ինչ ուզում ա լինի աշխատանքի, անձնականի, ընտանիքի, որտեղ լինի, ամեն ինչը գալիս է դաստիարակության հիման վրա։ Ծնող իր երեխային աղջիկ տղային փոքրուց պետք է դաստիարակի, պորտալարի միջոցով դա իր մտքով։ Դաստիարակություն պետք է պարտադիր, որ կինը մտնում ընտանիք օջախ, այն ափսեն, որ կոտրում է դրանց շեմին, պետք է ներս մտնի, որ մոռացի քո անցյալը, մոռացի քո սխալ բաները, նույն էլ տղան, որտեղ իրանք միասին են մտնում, եւ այն սպիտակ շորը, որ հակած առաջ կարմիր է եղել, չէ՞ մեր կարմիր կոշիկ, կարմիր հարսի շորը։ Դա մաքրությունն է, կրծքի կաթն է եւ այն սերմն է, որ պետք է ժայթքի ու մարծմբի։ Մաքրությունը անարատությունը, սրբությունը, այդ շորը, որ հակնում է հարսը, և այն մեղերը, որ սկզբից տնում են երկուսի բերա, անարատություն է պետք և քաղցր խոսք։ Տեստեմ այդ ընտանիքը կվատանա, կբաժանվի, իրենք դրդում են իրանց նախնիներից եկած օրենքը։ Այստեղ էլ նախնիների Այդտեղ էլ հենց գալիս, այո։ Այս հետարքիր հարց է, Տիկին Լուցիա։ Ինչն է այսօր զայրացրել Աստծուն եւ ինչ հանգամանքներում ու ինչպես պետք է մենք ճանաչենք Աստծուն։ Աստված բոլորիս մեջ է, նոյի ժամանակ էլ տեսեք, նոյից եթե գալիս ենք ջրհեղեղն եղավ, եկավ մաքրվելու համար, չեկավ մաքրվեց։ Այդ ամբողջ ազգը աշխարհը չէր հավատում Տիրոջը, բայց միայն նոյը իր ընտանիքով ու մի քանի կենդանու վերցրեց նորը ստեղծվելու համար, այնքան սպասեց մինչև վերջացավ ջրհեղեղը։ Ստեղ զայրացնելու հարցը չի, մենք մեզ ենք զայրացնում, Աստված որ սեր է, ինքը չի պատժում, մարդիկ միշտ սխալ հասկանում են։ Եվ սենց մի բան, ես ես վերջերս հետաքրքիր բան կարդաց, այդտեղ որ Աստված չարը տալիս է, որպեսզի դու իրան շատ խնդրես, որ ինքը քեզ բարին տա։ Բայց ինքը չի պատժում, մենք ենք մեզ պատժում։ Մենք մեզ պատժում ենք։ Ամենամեծ մեղքը դա ես ասել եմ, էլի կկրկնեմ, վաղն էլ նույնը կասեմ, նախանձ եւ ամբարտավանություն։ Նախանձ ամենամեծ մեղքն է, այդտեղ եւ բամբասանքն է, եւ չարությունն է, եւ չարախոսելն է, եւ ագահությունը, ամեն ինչը նախանձի մեջ կա, որը երևի այդ հարցն էլ կլինի, ռուսները պորչա են ասում նախանձին, մենք էլ ասենք կախարդություն, թուղթուկիր, աչք, նավ, սենց բաներ։ Եվ ամբարտավանություն դա մեծամտությունն է, որ քեզանից բարձր մի դասի ոչ մեկին, որտեղ քեզանից բարձր դա Աստվածն է։ Տեսեք, աշխարհում այս օրերին կատարվող փոփոխությունների մեջ ինչն է մեզ բաժին ընկել։ Ես այս վիրուսից ելնելով եք չի ասում։ Այո։ Վիրուսը ստեղծվեց, մարդիկ իրարից հեռանալու վեճերն ու չարությունը շատացել ավելի։ Բայց ճիշտ չի գնում դա։ Առանձնացանք բոլորս իրարից, ես ինչ խոսում եմ ամբողջ մարդկության համար եմ ասում, բոլորս իրարից առանձնացանք, նստեցինք մեր տեղերը, Փաշինյանը դա նստեք ձեր տեղերը, այսինքն մենք բոլորս նստեցինք մեր տեղերը, իրար ավելի լավ ճանաչելու համար, որպեսզի խելոքանանք։ Խելոքանանք, անալիզ անենք մեր ամեն ինչ, այնքան մարդ այնքան բան է սովորել։ Ես մի ընտանիք գիտեմ, ես վերջերս ինձ զանգարեց, ասում մենք այնքան ենք բարիացել, մենք զգացել ենք, ես ինչքան մենք չար ենք եղել այսքան տարիներ, ոնց ենք սիրում աշխարհը, դուրս ենք գալի, նայում ենք, մենք տեսնում ենք, որ մեր մոտ աղունիկներ կան, ծառ կա, միջևէ չեն տեսել։ Այդքան տարի ապրել են այդտեղ չեն տեսել, որտեղ այսպես են ապրել։ Առնեմ, տնեմ մենյունի, ես չունեմ, ոնց անեմ, բա ինչ անեմ։ Հիմա ինքը բնություն է տեսել։ Իր 60-անց կինը ունի հարս, աղջիկս, մենք այնքան բարիացել ենք, եսի մի տան աղմուկ չկա, մաքուր, ես սկսել եմ մի քանի ճաշեր եփել, արդեն։ Օգնել է այդ ընտանիքին։ Բայց որ մի քանի գոռում են, ես չեմ լողացել, որովհետև ջուր չկա, իսկ միջև այդ ինչ է իրանը։ Անցյալ չեն ուզում հիշեն իրանց սխալների համար։ Ուրեմն
Եթե վիրուսը որտեղից եկավ, սա այդքան կարևոր չի, փաստա որ եկավ մաքրվելու առումով։ Որտեղ եք տեսել, որ մարդը գնալով ավելի լավը պետքա լինի, չէ, ավելի դրականը լինի, բայց գնում ավելի վատ է։ Էլի վիրուսը դրա համար է եղել։ Ու այն կարկուտները, կայծակները, ջրհեղեղը ինչը որ լինում է, այս ասել եմ չափալախները, այդ հենց անցյալի սխալների համար է։ Հիշում եք, Մեհերի դռների համար մի անգամ մի բան հարցրեցիք։ Մեհերը, որ զայրացած էր փոքր Մեհերը, զայրացած էր աշխարհի անարդարությունից, իր ձու այդ փուրկիկ ջալալի այդ լերը սարը բարձացավ ու որ ճարը բացվեց, մտավ ներս ու փակվեց, ինչի համար աշխարհի անարդարությունից։ Եվ ասում այնքան այդտեղից դուրս չեմ գա, միջև ցորենը դառնա մասուրի չափ ու գարին պոպոքի չափ։ Բայց է պատենց բան լինելու, տեսնենք կլինի։ Այդ ժամանակ նորից դուրս կգամ, ու մեկ ասում է դուրս էր գալիս Վարդավառի օրերի ժամանակ, տոների ժամանակ, ոտքը խփում էր գետնին ու փոս էր գնում, զգաց, որ այս աշխարհը փուչ է, ու նորից էլի հետ գնաց։ Այդ էլ մեծ փոքր Մեհերի։ Լեգենդ է դա այդ, որ ասում է ոտքը խփեց, այտենց հնարած, բայց ինքը իրականություն կա։ Մեր սասնածառերի, որտեղ դա մեր էպոսն է։ Այո։ Տիկին Լուսյան, ես ուզում եմ, որ հիմա խոսենք ընտանիքների եւ այսօր ահավոր չափերի հասնող բաժանումների մասին։ Սա այն թեման է, ինչը ես պիտի ասեմ, որ դուք ձեզ նախ շատ հոգեարազատ է եւ դրանով շատ եք զբաղվում։ Այո։ Սկզբից, որ ասեց իդեալական սարքելու համար ուզում եմ, որպես ընտանիք իդեալական լինի, մարդիկ ամուսնանում են նախապես իդեալականացնելով իրենց պատկերացումով, որ իդեալական ընտանիք ունեն, անալ ոչ իրականը տեսնելու։ Դա հոգսն է, կենցաղը, պարտականությունը, պարտավորվածությունը, որ յուրաքանչյուր կինթ տղամարդուն պետք է լինի։ Ընդհանուր տնտեսությունը ամուսնությունը համարում։ Երբ հենց իդեալականի սպասումը չի իրականանում, գալիս է հիասթափություն։ Եվ մտածում են, որ ինչ-որ մեկը մեղավոր է այդ հարցում։ Իրենք իրենց մեջ չեն ուզում գտնել։ Որ կարող են հետագայում էլ հարաբերությունների իրանք լավացնել կամ գնան մեկ ուրիշի հետ, ասենք ամուսնալուծությունն էլ ուրիշի հետ, կամ դավաճանը ուրիշի հետ, դրանով ինչ-որ իր իդեալականը գտնելու համար։ Կարգավորել մի մարդու հետ, ումից հիասթափվել ենք։ Լինում է նաև սեքսուալ հաճույքներով են ընտանիքը նորմալ համարում, բայց այդ իր կարծիքով է, որ իրանք համատեղելի զույգեր են, բայց ինչա տեղ դավաճանություններ լինում, եթե միայն սեքսուալ առումով է, որովհետև տղամարդկանց մոտ դա անասնականն է։ Այդ բոլորս էլ գիտենք դից։ Տեսեք ինչ եմ ես գրել։ Եթե զույգերը իրար վերաբերվեն գլխավոր զրուցակից, այլ ոչ օգնական կամ փրկիչ, որ իմ ամուսինն ինձ պետքա փրկի, իմ կինն ինձ պետքա փրկի, ոչ գլխավոր զրուցակից, ես ասեցի, չէ, մեր վատը մեր չզրուցելն է։ Մենք չենք զրուցում իրար հետ, որ հասկանանք ինչ ենք, մենք իրար հանդեպ այտենց, որի հետ ամբողջ կյանքում կարող ենք զրուցել, անկեղծանալ, շատ հեշտ կլինի փակել աչքերը միմյանց թերությունների բացասական գծերի հանդեպ, որոնք մենք իդեալական չենք եւ չենք էլ լինելու։ Այս է ընտանիքի հիմնական sense ասեմ բանաձևը։ Եթե զույգերն իրար նայեն որպես զրուցակից, բայց ոչ ասեն դու պարտավոր ես, ոչ մեկը ոչ մեկին պարտավոր չի։ Ոչ մեկը։ Երեխային էլ միջև 12 տարեկան է, որ պարտավորվածություն է գալի ծնողի, հատկապես մոր կողմից սիրո, սեր տալու, իսկ հոր կողմից դա դաստիարակությունն է արդեն։ Նրանից հետո ինչ արել ես միջև 12 տարեկան, ինչ ծևի դու քո երեխային սնել ես, այն ջրով որ լցրել ես, դա միտքն է, կուրկուրանքն է, ուշադրությունն է, փաղաքշանքն է։ 12-ից հետո էլ իմաստ չլինի քո առասնե, որտեղ ինքը արդեն սնվել է։ Այդ կաստվածաշնչում, երբ Հիսուսը 12 տարեկան էր կորավ, ու ման էին գալիս ծնողներան, որտեղ են, որ գնաց, ասեց, գնացեք ես իմ հոր տանն եմ, տաճարում։ Այդ սիստեմը կա բացատրությունը, որ 12 տարեկանից հոգևոր մածարարից անջատումը մարդ ինքը պետք է անդրի, որին գնա, էլի ծնողի միջոցով է դա։ Դաստիարակություն, միայն դա կասեմ ձեզ։ Լավ, մինչ հաջորդ հարցս առաջարկում եմ կարճատև գովազդային դադար եւ շարունակենք։ Խնդրեմ։ Մնա տանը, պատվիրիր օնլայն vega.am կայքից նույնիսկ ապարիկ մեկ զանգի միջոցով։ Մանրամասն տեղեկություններ vega.am պաշտոնական կայքում եւ Vega Facebook-յան էջում։
Շարունակենք մեր հարցերի մասին խոսելը։ Տիկին Լուսիա, այսօր մենք կարող ենք ասել, որ մեր նախնիների արժանի ժառանգորդներն ենք։ Ինչ կարևոր հատկություններ կա մեր եւ մեր նախնիների միջեւ։ Գիտեք, կզարմանաք, որ ասեմ, այդ ադաթը սովորույթ ես նամուս եմ համարում։ Բայց չի նշանակում ադաթը պահել անպայման հլաչակը գլխին կապեմ, բերանս փակեմ, նստեմ ու առաջներում այդքան էլ առաջ չի, գյուղեր կան, հատկապես այդ գյուղերում էլ, որ հարսը իրավունք չուներ, կեսրարի մոտ հաց ուտել։ Հիմա լավ էլ ուտում են։ Հիմա լավ էլ ուտում են, չի ուտում։ Իրար հետ լավ էլ խմում։ Որտեւ ես ինքսել որ ամուսնացա այդպես էր, չէին ուտում, չէր կարելի ուտել։ Դե ձեր ժամանակները։ Դե որ ես քաղաքից էի, դրա համար ինձ կարելի էր։ Հա։ Շուտ հարմարվեցիք այդ մթնոլորտին։ Հա, սիրում եմ, ամեն ինչ նորմալ է։ Ինչ եմ ուզում ասեմ, այդ հիմա ժամանակները այ 20 թվականը ու մայիսից հետո ու երկարա տևելու 2 տարի որ միանշանակ լինելու այդ ադաթական այդ սովորույթները պահպանողական լինելը վերջանում է որ բոլորովին նոր մտածելակերպ է սկսվում մարդկանց մոտ ով որ հնի մեջ կլինի կտոփի նրանք դեպրեսիաների մեջ կլինեն ադապտացիա կնում իրանք չեն կարող սովորեն այս ամեն ինչի եւ բիզնեսի մեջ էլ են նորություններ բոլորովին նոր ծրագրեր նոր մշակույթ նոր մտածելակերպ է սկսվելու եւ ամբողջ 21 թվականը արդեն սկսվել է դանդաղորեն է դեռ գնում ուղղակի 21 ամբողջովին կերևա այդ տեխնիկայի սարքավորումների ապարատուրաները հետախնդիրներ լինելու խնդիրներ եւ նորովի բավականին բաներ պետք է կարողանանք համակերպենք արդեն ադաթը վերանում է նախնիների սովորույթները բայց չի կարելի ուրանար պապերի տատերը եղած ինչը որ դրված է հիմքը ինչը որ դրված է դա ուրանալ չի կարելի մեր հայ ազգին ինչ երկիր պետություն ժողովուրդ ուզում է անի մեզ պետք չի որ մենք ուրանանք մոռանանք որ մեր հայ ազգը ուրիշ է բոլորովին մենք շատ հին մշակույթ ունենք մենք շատ խոր արմատներ ունենք մենք որ մեծ ծովից մի փոքր ենք դարել այդ ուրանալու մոռանալն է պատճառը որ ժողովուրդը մի քիչ լավ ուսումնասիրի խոր ու մի քիչ բարյանա այս որ փակված են տները թող մեր հին պատմի խորենացի թող կարդան թող Սասունցի Դավիթը սկզբից մինչև վերջ մի քանի անգամ կարդան մի քանի անգամ ոնց որ Աստված աշունչ լինի այնտեղ Այո տեսեք տիկին Լուսիա մեր դիտորդներից մեկը գրում է հնարավոր է որ երկագնդի ուժեղները օգտվելով աստղաբանների խորհուրդներից մանիպուլյացիաների միջոցով կառավարեն երկրագունդը եւ պլանավորեն իրադարձությունները Աստղաբանությունը ամեն անգամ ձեզ ասում եմ լուրջ դարերի գիտությունը համարվում Աստղաբանությամբ ամեն ինչ կարող ես դու ասել, անել եւ իմանալ ամեն ինչ աստղաբանությունը միայն շունու կատու չի դրան գարասկոպներ են շատ սահմանափակ եւ այն կառուցվածքային գարասկոպներ կա կենթանակերպերի տարիներն առնեդի տարի խոզի տարի ձյան տարի ես չեմ աշխատում դրանով դա կառուցվածքային չինականն է ես ասել եմ աշխատում եմ մոլորակներով այո ամեն ինչ հնարավոր է աստղաբանությամբ անել այստեղ հարցը գնում է կանի դա մանիպուլյացիա թե ոչ չէ որ այնտեղ նաև զգուշացնում ա եթե անես սենց բան կլինի քեզ չի կարելի անել ոչ մի վատ բան Աստվածաշնչի նման ես մի անգամ ասել եմ շատերը քանի որ այն բաժակի չափն է չեն հասկանում ասում են ոնց է Աստվածաշունչը համեմատում այո որտեղ այնտեղ բավականի խորհուրդներ կա մի արա որտեղ սա կլինի եթե Աստվածաշնչում կա Ну, Հիսուսը ասենց ասենք պատվիրանները 10 պատվիրան կա, չէ՞, մի գողացի մի թալարն մի խափի, մի շնացիր։ Աստրոլոգիայում էլ կա, այնտեղ հատկապես Մարս մոլորակում առույցամաստեղություն, այնտեղ 4 պատվիրան կա։ Մարսը ումը որ առույցում է գտնվում, հիմա կիմանան առույցներին է բոլոր վերաբերում, այդպես չի։ Բարություն, նվիրվածություն, ոգին Եվ առաքինություն, այս 4-ը, պարտադիր պետք է այդ մարդը պահի այդ 4-ը, լինի բարի, լինի առաքինի, նվիրված, հա։
Եթե չարեց այդ պատվիրանները, այսպես հարվածներ աստանում։ Առողջական, ամեն առաջինը աչքերին է խփում։ Ու մի բան թռնի աչքին։ Ողնաշարին է խփում, վթար է լինում։ Ու իր ընտանիքին է հարված տալիս։ Սա ընդհանուր չի, սա անհատական օմգարասկոպը մեդվանական դրան վերաբերում է։ Ես ինչի՞ս ասեցի, ամեն սխալ գործողություն իր պատիժը տալիս է եւ աստրոլոգիան դա ցույց է տալիս։ Իսկ այն մարդիկ, որ ղեկավարներ շատ ճանաչված ու ղեկավար մարդիկ կան, որ ունեն իրենց անհատական աստղաբանները։ Ես գիտեի, որ Գլոբան, Տամարա Գլոբան, Ելցինի աստղաբանն է եղել։ Ու շատ ղեկավարներ ունեն իրեն, բան է դա Ֆիդել Կաստրոն։ Ինք իր մոգու ուներ, մի հատ չորացած կին էր, փչեր կնգներ։ Միշտ իր հետևը կանգնած էր, միշտ պահպանում էր իրեն։ Դե այնքան Փրկի ճրեշտակներ։ Շամաններ են բոլորը, ուրա մեր Հայաստանում շաման, որ գիտեն ինչ են, նա հզոր բաներ են եղել նրանք։ Ինչքան մահափորձեր է եղել Ֆիդել Կաստրոյին։ Ինչքան երկար ապրեց։ Բոլորն էլ ունեցել են, բոլորը գրագետ մարդիկ ունեն, ինչի թագավորները ցնից որ կանք իմաստունները, որ կողքերը միշտ պահել են, չէ՞։ Իմաստուններն են, խորհուրդ տվողներն են։ Տեսեք, Լուսինե Սարգսյանն է մեզ գրում, ինչ կարող եք ասել երազների եւ կանխազգացումների մասին։ Երազները կա գիտակցություն եւ ենթագիտակցություն։ Մարդ որ քնում է երազի պասիվ, մարմնի պասիվ վիճակն է, ենթագիտակցություն միանում է, որը անսահմանափակ է, ենթագիտակցություն։ Ես մի քիչ sense ինչ ասեմ, սահմանափակ ձևով ասեմ, մի քիչ կոպիտ ձևով ասեմ, ենթագիտակցությունը հիշողություն է համարվում։ Մի քիչ կոպիտ եմ սա ասում։ Եվ այն ուղեղի ցալքերում պահված է մեր հիշողություն, ինչ որ տեսել ենք առօրյա կյանքում, որտեղ երազների 3 բացատրությունն է, տալ առաջինը, դա Աստծո տված երազները, որ ինքը բացված տեքստով գալիս է, ինքը լուսավոր պարզ երազ է, երկրորդը համարում ենք սատանայի տված երազներ, որը չարն է, ու սովորաբար 3-ին 4-ին է գիշերը դա լինում, ես էլ իմ կողմից եմ այսպես ասել, որ արթնացի մի բաժակ ջուր խմի, աղոթք արա քնի, աղոթքը քո հայրմերն է։ Վերջ, եւ կա օրվա իրադարձությունների երազ։ Այդ օր ինչ կարող եմ ինչ-որ ֆիլմ ես տեսել, ինչ-որ պատկեր ես տեսել, արդեն ֆիքսվեց քո ենթագիտակցության մեջ ու դու դա տեսնում ես։ Եվ ելի մի բան, քնում ես քեզ համար, տեսնում ես քեզ համար, ինչ ես ուրիշին պատմում։ Այդ որ ասում են երազ պատմի ջուրը բացարա, թողոսի գնա, էլի հնից մեր նախնիներից եկած բաներ է, ջուրն էլ հիշողություն ունի, եթե գիտես դրանով պետք է մի բան վատիրազդ մաքրվի։ Եթե մարդը քնելուց առաջ աղոթք քանի, ու խնդրի, որ Հիսուս Քրիստոս թող քո Սուրբ Ոգին ամբողջ գիշեր ինձ լինի պահապան, ինքը վատերացներ չի տեսնի։ Վերջ։ Իսկ կանխազգացումների եւ հատկապես վատ կանխազգացումների մասին ինչ կասեք։ Նևրոզներն է։ Նյարդային վիճակի խանգարումը որ կա, մարդը անդադ այդ վատ ինքը իր մեջ դրել է ֆիքսել է, ու տենց անդադ կատարվում այդ բաները։ Պետք է հանի մեջից Ես ասում եմ ձեզ, Բարձրաձյան նորից էլի կրկնում եմ, յուրաքանչյուր կյանքում մարդու մոտ ինչ որ դեպքեր, պատահարներ, չիմանալու ճանապարհը ոնց գնա, ինչ դուրս գալ է միայն լավատեսություն եւ աղոթք։ Յուրաքանչյուր հարցում աղոթքի միջոցով դու պատասխանը ստանում ես։ Հոգեբանն իր ձևով խոսում է մասնագիտական, եղբայրդ քույրը ծնողդ ինքն իր ձևով դաստիարակում է, ով ասեց, որ իրանք ճիշտ են։ Արարիչի ճիշտն է։ Իդեալականը 100%-ն է, ուրիշ ոչ մի բան, հարցրու պատասխանը կստանաս։ Նշան խնդրի, շատ անգամ քաններն ասում, նշաններ մի խնդրեք, ինչի չխնդրեն, լավ էլ նշանները տալիս է, այնքան տալիս է նշանները շատ պարզ, ես որ գնում եմ հաղորդություն եմ ստանում, շատ են դե քահաներ ու եկեղեցու են մոլի հավատացյալներ կան, չէ՞ որ ես չեմ ընդունում այդ ֆանատներին, անգիր տեքստեր ասողներին, Իբր որ աստղաբանեմ չի կարելի մոտենալ։ Ու այսենց էլ ժողովուրդ կլինի, 3 հոգ էլ ժողովուրդ կլինի։ Միջև մոտենալը միշտ ասել եմ, Տեր Աստված, եթե թույլ ես տալի, որպեսզի ես քո Սուրբ Մարմնից արած օգտվեմ, ճանապարհ բաց։ Որ այսենց ժողովուրդ կլինի, ճանապարհը բացվում, այնպես որ ընդ քահանա ինձ կպախարակի, սարկավակ, դպիր, թե չգիտեմ ինչ ֆանատ բան։ Եթե Տերը թույլ տվի, իրանք իմ համար 0 են արդեն։ Վերջ։ Ես ուզեցա սա ասեի բարձրացան։ Այո։
Տեսեք, Գոհար Գասպարյանը մեր մշտական ուղղնդիրներից հարցնում է, երբ կբացվեն սահմանները եւ կվերանա այդ չարաբաստիկ վիրուսը։ Իմ համար վիրուսը վերացել է։ Իմ ընտանիքի, իմ շրջապատի մալերի վիրուսը չկա, երբ որ վարակուրները բացվեց, տեսակ ինչ արև էր, ինչ արևանուշ եղանակ էր։ Բացվեց, լրիվ լուսավորվեց, մաքրվեց, վերջ։ Իսկ ճանապարհները, որ բացվել է աշխարհում, ճամփորդություններ մարդենք դա դեռ երկար է տևելու։ Երկար կտևի։ Այս տարի որ չի բացվի, հատուկ ընդ կլինի, բայց այն չի որ։ Բայց մենք ուխտագնացության կգնանք։ Մենք գրում ենք ուխտագնացության, մենք կգնանք, որտեղ մենք ռայոններ, գյուղեր գնում ենք։ Քաղաքներ կարողա չգնանք։ Հարցնում են, մայիս ամսին այնուամենայնիվ կարելի է ամուսնանալ։ Ես դուր ասեցի, այդ հնից գալիս է մայից է, որ ասում է մայից է, մայիս ամիս այդքան պետք չի, 40 տարեկանը լրանումա ծնունդ պետք չի։ Այդ որ ասում եք, այդ հինն է, որը հինադատներ հին սովորույթներն է, որ այդքան ճիշտ չի, բերնեբերան գնում է, այդ դա է կտրվում։ Մայիսի 10-ից հետո կկտրվի ամբողջ հին մտածելակերպ։ Իմիջիալուց ես լսեցի ու շատ ողջունել եմ ընդունում, որ արդեն եկեղեցականները, եկեղեցու ժողովը պետքա լինի, որ ինչքան հին բաներ կա, եկեղեցական օրենքներից բավականին բաներ պետքա փոխվի։ Հենց ուրախացա, ինքան ճիշտ լավ բանն է։ Խելացի որոշում։ Շատ խելացի։ Իմացա, որ վեհապարը այո, պետքա փոխվի շատ ճիշտ կլինի։ Հիմա էլ հագին բաներ կա, մարդը շաքարով հիվանդ է, մարդը ճնշում ունի, իրան տեղա պետք պարտադիր խմել ու մի փոքրիկ էլ հաց։ Բայց ասում եմ, եթե ինչ-որ մի բան է ջուրել խմել ես, չես կարա դու հաղորդություն ստանաս, բայց վեհապարը ասել էր, թույլատրել էր օրենքը, որ եթե մարդիկ տկար են, կարող են տեղը խմել ու հաղորդություն ստանալ։ Լավ, ինչ է այսօր այնուամենայնիվ, ինչ վիճակ է սպասում երկիր մոլորակին եւ մարդկությանը։ Այդքան լավ չի։ Ես գիտեք, որ լավատես է, միշտ լավ բաներ եմ ասել, ու տարին ինքը 20 թվականը, քանի որ ծայրահեղությունների 50-50 տարի շատ լարված է ամբողջ աշխարհում, բայց հիմնականը Հայաստանի վրա, մենք ամեն վատ բաներից դուրս եկող ժողովուրդ ենք։ Միշտ, որտեղ Տերը մեզ շատ է սիրում, մենք եք իրանից հեռանում։ Այս փակ վիճակը տվեց, որպեսզի մենք նորից կպնենք Տիրոջը ու զգանք իրեն։ 2021 թվականը վերջանում է 3 մեծ, ասենք, համաշխարհային ցիկլ, որտեղ 3 մոլորակ իրար հետ հավասար գնում է, ես չեմ ուզում անուններով ասեմ, Յուպիտերով ենք նայում հիմնական, սկսվում է բոլորովին նոր ժամանակաշրջան աշխարհում։ Մարդկությանը որ։ Այո, էկոնոմիկայի եւ իշխանության համարվում է նաեւ յուրահատուկ։ Այս 2 թվականները, 2021 թվականները շատ կարևոր են աշխարհի համար, քան 14-15 թվականները։ Ինչ է տալիս, կրիզիսային իրավիճակներ են, այնքան էլ անդուր բաներ է, հիմա չգիտեմ ինչ ձևի կլինեն, կրիզիսային իրավիճակներ են սպասվում, նաև քաղաքականության որոշումներ են լինելու տարբեր, որտեղ լինելու են նաև տատանումներ, որը որ եղել է անցյալում նորից էլի հետ պետք է գա ու մաքրվի, լրիվ մաքրվի եւ դա երկար է տևելու, կարելի ասել տասնամյակ է տևելու յուրաքանչյուր երկրում, յուրաքանչյուր պետության մեջ։ Ոնց որ մարդիկ քննություն հանձնեն։ Տեստեր է լինելու, ով որ կարողացավ այդ տեստերը հանձնել, իրեն կշահեն, դա պետության մասին է խոսքս։ Այս ամբողջ փորձությունների միջոցով, որ կարողանան անցնել ու կայունացում կտա, ովքեր կարողացան հաղթել, նրանց կտա կայունացում։ Նոր ստրատեգիական նպատակներ են լինելու, որոշ երկրներ կպարտվեն, քննություններ չեն կարողանա հանձնել, այդտեղ երկրաշարժներ, ջրհեղեղներ, փլուզումներ, հիվանդություններ շատ է լինելու, ովքեր չկարողանան քննությունները հանձնել։ Որտեղ բոլորովին նոր դարաշրջան է սկսվելու։ Ինչ պետք անի, ետ կանգնել ագրեսիայից։ Սա տուն ընտանիք արդեն, եթե ամեն մարդ իր տան մեջ այդպես վարվի, արդեն ընտանիքները ժողովուրդ է։ Իսկ մենք քանի որ փոքր ենք, մենք կարող ենք, այլ մեր մտածելակերպ, ես ասել եմ, չէ, ամբողջ աշխարհում մեր հայի հատկապես կնոջ ուղեղը դասական ուղեղ է։ Ինչ ձևի որ հայկինն է մտածում, ոչ մեկին չի դες կարա մտածի։ Մենք այն երկրաշարժի ու պատերազմի տարին հիշենք, որ մենք ոչինչ չունենք, հոսանք էլ չունենք, ոչ մի բան չունենք, բայց հայկինը զակատ էր անում։ Նոր տարվան տեր սեղան էր բացում, բայց ոչ մի բան չուներ։
Ոնց հասրեց արեց։ Միշտ հիշում եմ լուսահոգի Վիլյամ Սարոյանի խոսքը, որ վերջի անգամ եկել էր Հայաստան, ասում էր զարմանալի մարդիկ են հայերը։ Կարծես խանութներում ոչինչ չկա, բայց ում տունը մտնում ես սեղանին ամեն ինչ լեփլեցուն է եւ զարմանում ես թե այս ճոխ սեղանները որտեղից են նրան գցում։ Ռուսները կարտոֆիլ են խաշել ու բան իրանց վարունգը թթու։ Ես նայում եմ, մեկ էլ այդ բանը, սալը։ Այո։ Յուղը։ Լուրջ փորձություններ է սպասվում։ Անհատական պատասխանատվություն, նոր պարտավորվածություն։ Հարկավոր է սովորել լինել բավարարված, սա շատ կարևոր է, շատ բավարարված։ Ինչ ունեմ, բավարարվեմ դրանով։ Եթե մի հատ էլ եմ մեքենա առնում, ես ամեն անգամ ասել եմ, ում ես ցույց տալիս, ում ես դու դրանով զարմացնում։ Մեծ շոռում են հարսանիքներ, կնունկներ, ծնունկներ չի թույլատրվում կբերի սննկացման։ Ցուցադրական բաներ չի կարելի, որտեղ ասել եմ, օլիգարխները վերջանում են, արդեն սկսվել է դա, այս 3 տարի է սկսվել է։ Լինելու են փող ունեցողներ, որ պետք է օգտվեն տիրոջ տված բարիքներից, դա ճամփորդությունն է, օգտվել հենց այս պայից ինչ որ կա ու բարությունը։ Բարությունը շատ կարևոր է ընտանիքների իրար հանդեպ։ Հարկավոր է սովորել լինել բավարարված, ինչ որ կա։ Կրակի նշաններին հատկապես խոյերին, խոյ, առյուծ եւ աղեղնաբույր։ Համարձակ քայլեր չարվի, չշտապել, չզայրանալ։ Ես էլ եմ խոյ։ Մենք ոչ պետք է շտապենք, ոչ պետք է զայրանանք։ Հիմա տեսեք Ամերիկայից է գալի, քանի որ հիմա աշխարհում դու իրանք կարևոր մեծ պետություններ են համարվում, Ամերիկան եւ Ռուսաստանը։ Այնտեղ բիզնեսի, էկոնոմիկայի անկումը կա։ Այս Թրամփի խեղճի վիճակը լավ չեմ տեսնում։ Ես չգիտեմ, կամ հիվանդանոց կգնա, կամ ինչ որ առողջականի խնդիրներ կա եւ իրան եւ Պուտինին էլ երկուսի մոտ էլ այդպես բաներ կա, չի բացառվում, որտեղ անվտանգության հետ կապված բաներ եմ տեսել իրանց մոտ, լուրջ խնդիրներ կան այնտեղ Ամերիկայում, ճնշումներ են լինելու Ռուսաստանի վրա, 14-15 թվականներին է դրանք հիմիկվանից է սկսվելու, բայց հատկապես 21 թվականը Ռուսաստանի համար շատ կարևոր տարի է լինելու։ Եվ տեսեք ինչ հետաքրքիր բան, քանի որ Ամերիկայում եւ Ռուսաստանում այդքան էլ լավ վիճակ չի լինելու բիզնեսի առումով եմ ասում էկոնոմիկա, ես ուրիշ ազգեր հետ գործ չունեմ, շատ հայեր հետ կգան եւ ճիշտ կանեն։ Հայաստան։ Այո, ու գյուղատնտեսությամբ կզբաղվեն, հողագործությամբ կզբաղվեն, անասնապահությամբ կզբաղվեն, շենքեր կսարքեն, շատ բաներ կլինի, դրանում մեր ժողովուրդը կշատանա ու կլցվի։ Այս 2 տարին, որ մենք անցկացնենք 2021 թվականները ու պահենք են բարությունը, իրար օգնել անշահախնդիր, լավ կլինի մեզ մոտ։ Սա շատ կարևոր է, մի քիչ ուղղակի համբերատար լինեն, մի քիչ համբերատար լինեն եւ զրուցեն իրար հետ։ Պաշտոնական սա էլ շատ կարևոր մի բան է, տեսեք ինչ է տալիս, սկսվելու է բոլորովին նոր ստրատեգիական շինարարություն։ Այսի կարգի բերելու մասն է, հա։ Պաշտոնատար անձինք իրենց մեղքը չպետք է գցեն իրենց աշխատակիցների վրա։ Եթե ինքն է թալանել, ուրեմն թող ինքն էլ պատիժը ստանա, բայց ոչ թե նրան։ Նրա վրա գցի, որ մեղքը բարդի իր վրա։ Այս բաները, սա շատ կարևոր է։ Զայրույթով եւ դաժանությամբ ոչինչ չանել։ Վտանգներ կլինեն կրակի, պայթուցիկ նյութերից։ Խմբավորումներ չստեղծել, վտանգներ կլինի ու չգնան այն մյուս կուսակցության չանեն այդպես բաներ, հիմար գաղափարներ դուրս չտան, որովհետև վտանգներ կլինի։ Լուրջ պետք է աշխատեն ամեն մարդ իր թերությունների վրա եւ շատախոսությունը վերջացնեն վերջապես։ Լուսնային հանգույցները հիմա մայիսի 10-ից հետո լուսնային հանգույցը կփոխվի կմտնի 2 օրակ, 3 տարի համարյա այս շրջանը կշարունակվի, ինչա դա իրենից տալիս։ Ամեն մարդ թող իրան չդնի առաջնորդի տեղ։ Առաջնորդը պետք է մնա առաջնորդ։ Ցանկությունները ինչ պետք է անի, ստանալ ամենահնարավոր դիրքը հրաժարվել ակտիվ գործողություններից,
Այստեղ բամբասանքը շատ կա արդեն։ Բամբասանքներից լրատվականները սուտ ինֆորմացիաներ շատ են տալու, որոշ ժողովուրդը խոճապի կմատնվի։ Ամերիկայից եկող լուրը շատ կլինի, Ամերիկա համար այդքան լավ չի։ Եթե չհրաժարվենք մեր անցյալի սխալներից, հիվանդություններ է լինելու։ Դա շնչուղիներն արդեն։ Ես չգիտեմ կորոնայա թե ուրիշ նոր մի բան է, շնչուղիներին, թիակին, ուսակալուխներ, վերջույթներ, այդ հիվանդությունները կգան եւ ես ասել եմ վեներական հիվանդություններ լինելու, հիմա էլ կա։ Թե ինչի չեն ասում, թող սրանից վախենան։ Բայց տարին ինքը 21 թվականը նայ բարության տարի է համարվում, բարության, որտեղ ջրհոսն է ինքը Յուպիտերով եւ Սատուրնն է, դեպի բարի լինեն մարդիկ իրար հանդեպ եւ ընկերներում ճիշտ մարդկանց հետ ընկերություն անեն։ Ոչ մեկը ոչ մեկին չսովորացնի, իրան չդնի գուրոնների տեղ։ Ամեն մարդ հիմա պետքա գնա լուսավոր ճանապարհով եւ աշակերտի վիճակը որն է, միշտ ականջները բացի ու լսի։ Աշակերտը պետքա բոլորն իրենց դրեն աշակերտի տեղ, որպեսզի լսեն, ընկալեն եւ ընդունեն։ Միջնորդի դեր լինելու չիմացողներին սովորեցնելու համար, ովքեր որ չգիտեն, պետք է սովորեցնեն շատ բաներ, ակտիվորեն կապեր ստեղծել, ձգտում դեպի նորին, անցյալի դասերից ելնելով, նոր մեթոդներ մշակել, վերջապես հրաժարվել պահպանողական լինելուց։ Չեմ ուզենա մտածեք, որ ինչ-որ վատ բաներ լինելու է։ Պատերազմ չի լինելու Հայաստանում։ Ամեն անգամ ես դա ասում եմ, չի լինելու։ Այս սահմաններին բաները որ կա, դրանք միշտ էլ կա։ Միշտ դրանք կա։ Միշտ եղել է կա ու լինելու է միշտ։ Այդ կա։ Բայց քանի որ հիմա բոլորովին նոր շրջան է սկսվելու, ես ուզում եմ որ մարդիկ լինեն ամենից կարևոր, մեր հայ ժողովուրդը լավատես։ Որտեղ որ իր քիթը չի ասում, քիթը տեղ չմտնեն, չինական կապիկներից թող բոլորն առեն, դնեն իրանց տանը աչքների առաջ։ Ոչինչ չեմ տեսնում, ոչինչ չեմ լսում, ոչինչ չգիտեմ։ Միան աղոթքով, սիրով, ուրախությամբ, տաշի տնբոլով ամբողջ իրանց օրերն անցկացնենք ու տեսնեմ մեր երկերը, մեր ընտանիքները ինչքան լավ կլինեն։ Ու կանայքել մի քիչ զիջող լինեն։ Մի քիչ զիջող լինեն, որ չբաժանվեն, որովհետև մի ընտանիքում եթե կա մինչև 12 տարեկան երեխա, չի կարելի ամուսնալուծություն, չի կարելի։ Այդ սերունդը որ աճում, այդ երեխան դաժան է մեծանալու։ Եվ իր ճակատագիրը տենց շարունակվելու է։ Տիկին Լուսիա, դե ձեր արդեն թեվավոր դարձած տաշի տամբլով լավատեսությամբ ավարտենք այսօր ազորիցնել եւ արդեն ձեզ պիտի սպասենք մեկ շաբաթ հետո այս նույն տաղավարում։ Աստված բոլորիս հետ։ Եվ շնորհակալություն, սիրելի բարեկամներ, այսօր Բաց TV տաղավարում նորից հոգեբան աստղաբան Լուսիա Հակոբյանն էր, ում անկասկած ձեզանից շատերը սպասում են ամեն կիրակի եւ ինչպես ասում են ցտեսություն մինչ հաջորդ կիրակի։ Տարիներ շարունակ Philips ընկերության արդյունքներն առանձնացել են մրցակիցներից իրենց բազմատեսակ եւ բարձրորակ ծածկույթներով։ Նիդերլանդական Philips ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Удовольствие для искушенных конфеты Кабаре де Шоколад. Ваша маленькая сладкая тайна.